Քաղաքական ենթատեքստով տնտեսական վնաս Ռուսաստանին։ Ռուբլին գրանցել է պատմության մեջ ամենացածր համաշխարհային փոխարժեքը։ 1 եվրոն արժե մոտ 60 ռուբլի, իսկ դոլարն ավելի էժան է։ Առաջիկա 1 տարվա ընթացքում Ռուսաստանի տնտեսությանը լավորեր չեն սպասվում։ Այդ պատժամիջոցները պարզ է, որ դա դրանք կունենան երկարատև բնույթ եւ այդպես ասած արդյունքը, հա, վատ, բացական լինելու է տարիների ընթացքում։ Ռուսաստանի ֆինանսների նախարարությունն ընդունել է հաջորդ 3 տարվա բյուջեն։ Ճգնաժամը հաղթահարելու առաջին քայլն արված է։ Տարեկան 1.5% տնտեսական աճը իջեցվել է 0.5%-ի։ Դրանից բացի նոր հարկատեսակ է մցվել գործարանների համար՝ վաճառքից ստացված հարկ։ Մասնագետները կարծում են, հարկի բարձրացման համար ճիշտ ժամանակը չէ, եւ այն կբերի տնտեսության հետագա թուլացմանը։ Կլինի ինֆլացիայի մեծացում եւ եկամուտների քչացում։ Փորձագետները համոզված են, որ հարկը կարելի էր ավելացնել, երբ ռուսական տնտեսությունը կսկսի աճել։ Կան ընկերություններ, որոնք 4-ից 6% եկամտահարկ են վճարում, եւ կան այնպիսի ընկերություններ, որոնց եկամտահարկը կազմում է 0.1%։ Հարկի ավելացումը նրանց մի մասին կբերի եկամտի քչացում, մյուս մասն էլ կփորձի դուրս գալ օրինական դաշտից կամ ընդհանրապես կկորի խավարում։ 45 շտատ, Սոութերն շտատ Ամերիկա։ Միացյալ Նահանգների 45 նահանգներում վաճառքի հարկը վաղուց է գործում։ Այնտեղ հարկի չափը կարող է հասնել 1-ից 9%-ի։ Այդ հարկից բյուջեի մտնում մոտ 1 միլիարդ դոլար։ Ռուսաստանի համար խնդիրը դրա կիրառումն է եւ ոչ թե նոր հարկատեսակը։ Պետք է այնպես անել, որ կազմակերպությունները չհայտնվեն օֆշորում։ Այդպիսի բան չի եղել, որ ամբողջ աշխարհը միավորվել մի երկրի դեմ։ Եվ Ռուսաստանը միշտ եղել է բևեր այսպիսի իրավիճակներում, իսկ հիմա Ռուսաստանը ինքն է թիրախ։ Եվրոպա-Ռուսաստան հարաբերություններում ոչ մի ներում, ոչ մի խաղաղություն չի սպասվում։ Այն, ինչ կատարվում է ռուբլու հետ միջազգային շուկայում, բացասական է ազդում Ռուսաստանի վրա։ Կենտրոնական բանկի շնորհիվ ռուբլին համաշխարհային շուկայում կարճատև կայունություն է ստացել։ Ցենտրաբանկը довольно большую ликвидность сгласил. Կենտրոնական բանկը ցույցաբերել է մոտ 1 միլիարդ դոլարի աջակցություն եւ համոզված է, որ մինչեւ 2015 թվականի սկիզբը կկարողանա դադարեցնել ռուբլու գնանկումը։ Ռուբլու կուրսի իջեցումը կապված է քաղաքական հարցերի հետ, եւ թե երբ խնդիրները կլուծվեն, դժվար է ասել։ Սովորաբար երկրները, երբ որ ընկնում են ծանր իրավիճակի մեջ, փորձում են բյուջեի չեղվածքը փակել անուղակի հարկերի հետ։ Իսկ անուղակի հարկերը հիմնականում խփում են թե սպառողներին, այդպես ասած շարքային ժողովրդին, հա, կամ արտադրողների վրա։ Հովանես Իգիթյանը կարծում է, որ ռուսական տարբեր բնակավարների ընկերություններ վարելիքի արտադրությունից մինչև բանկեր արդեն գտնվում են ցայտնոտի մեջ։ Բոլոր կազմակերպությունները, իմ անունները չտանք, Հայաստանում ներկա են։ Ռուբլու կուրսի անկումը անուղակի կազդի Հայաստանի վրա։ Միջազգային փորձագետը երկու պատճառ է նշում. նախ մեր տրանսֆերների հիմնական մասը գալիս է Ռուսաստանից, եւ երկրորդ՝ Ռուսաստանը մեզ համար խոշոր ներդրում կատարող պետություն է։ Ռուբլու նվազումը խփելու է այն կազմակերպություններին, որոնք պլանավորում էին այդ ներդրումները։ Հայաստանը քիչ բան կարող է անել, որպեսզի Ռուսաստանի տնտեսության թուլացումը չազդի մեր տնտեսության վրա։ Միջազգային փորձագետը ելքը տեսնում է ճկուն արտաքին քաղաքականության մեջ։ Այս իրավիճակի մեջ Հայաստանի այսպես ոգևորված անդամակցությունը Եվրասիական տնտեսական այս process-ներին ինձ թվում է շատ վտանգավոր կլինի։ Մինչև ռուս մասնագետները ուսումնասիրում են երկի ուղիներ մանգալից վիճակի շտկման համար, Եվրոպան շարունակում է մի ոտքը կոշիկի մեջ դրած պահանջել Ռուսաստանից դադարեցնել Ուկրաինայի նկատմամբ ճնշումը։ Հակառակ դեպքում սպառնում են պատժամիջոցներն ավելի խիստ կլինեն։ Արամ Արարատյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։